Ամբողջույն սիրելի հեռուստադիտողներ, ավտոդրայվը կրկին ձեզ հետ է։ Կարծում եմ անցած մեկ շաբաթվա ընթացքում հասցրել եք կարոտել մեր հաղորդումը, այլապես դուք այժմ նստած չէիք լինի հեռուստաէկրանների առաջ, այդպես է, դե ուրեմն առաջ։ Նախ ցանկանում եմ նշել, որ այսօրվա հաղորդումը խիստ հագեցած է, քանի որ անդրադառնում ենք վերջերս տեղի ունեցած երկու կարևոր ու հետաքրքիր իրադարձության։ Առաջինը Հայաստանի մոտոկրոսի 2016 թվականի բաց առաջնության առաջին փուլն է։ Իսկ երկրորդը Ծաղկաձոր քաղաքի մոտակայքում անցկացված Ice Age 2016 Trophy Sprint ձմեռային մրցությունը։ Այնպես որ մնացեք մեզ հետ և համոզված եմ չեք զղջա։ Ինչևէ, անցնենք առաջ։ Առաջին հերթին ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Արվիկոն ակումբի կողմից կազմակերպված Հայաստանյան մոտոկրոսի 2016 թվականի առաջնության առաջին փուլը։ Այս իրադարձությունը նշանակալի է նրանով, որ կրում է միջազգային բնույթ։ Հայաստան են ժամանել նաև մարզիկներ Իրանից ու Վրաստանից։ Այս առումով մրցակցությունը խոստանում է լինել շատ թեժ։ Այժմ ընթանում են նախապատրաստական աշխատանքներ, որոնցից հետո ամեն ինչ պատրաստ կլինի ազդարարելու մեկնարկը։ Եվ ահա տրվում է մեկնարկը։ Բոլոր արշավորդները մեկնարկում են միաժամանակ։ Կարծում եմ դուք էլ եք նկատում, որ նախորդ առաջնությունների համեմատ մասնակիցների թիվը մեծացել է, ինչը չի կարող չուրախացնել մոտոկրոսի երկրպագուներին։ Նրանք նետվում են առաջ, ձգտելով գրավել հնարավորինս բարենպաստ դիրք։ Այստեղ մոտոցիկլետները բաժանվում են երկու դասի. մոտոցիկլետներ, որոնք սարքավորված են մինչև 125 սանտիմետր խորանարդ ծավալով ուժային ագրեգատներով և 250-ից 500 սանտիմետր խորանարդ ծավալով շարժիչներով մոտոցիկլետներ։ Իսկ մրցույին գտնվում է Արցախյան ազատամարտի հերոս Մոնթե Մելքոնյանի անունը կրող Նորակառույց Պողոտայի հարակից տարածքում։ Ցուղու վրա ծավալվել է շատ թեժ մրցակցություն, բոլորը փորձում են հետ չմնալ մրցակիցներից։ Դա բերում է նրան, որ Վրաստանից և Իրանից ժամանած մարզիկներից մեկը ընկնում է մրցակցի մոտոցիկլետի անիվների տակ, բայց բարեբախտաբար նա ոտքի է կանգնում և փորձում գործի գցել մոտոցիկլետը։ Այստեղ հավելյալ դժվարություն է առաջացնում այն հանգամանքը, որ անիվների տակից բարձրացած փոշին մեծ դժվարությամբ է ցրվում, և բացի այդ տեսանելիությունը շատ փոքր է։ Այստեղ վրացի մարզիկը փորձելով բարելավել դիրքը ավելորդ անզգուշություն է ցուցաբերում։ Ցավոք, դա բերում է հայ մարզիկի հետ բախման, ինչի հետևանքով վերջինս կարծես լուրջ վնասվածք է ստանում։ Հետո ձեզ կներկայացնենք այս Edge 2016 թվականի Trophy Sprint առաջնության առաջին դասի մրցելույթները, այնպես որ մի հեռացեք էկրաններից։